Նրանք, ովքեր մասնակցել են Կատանդուվա քաղաքում դոկտոր Սուարեսի անցկացրած ծառայությանը, ականատես են եղել անթիվ հրաշքների, ներառյալ եղբայր Դուգլասի, ում հենակներով եկեղեցի գալը կարող ենք տեսնել անվտանգության տեսաձայնագրությունում, եւ հավատքով աղոթքից հետո հրաշալի էր նրա ստացած բժշկությունը։ Ի՞նչ է եղել նրան։ Դոկտոր Սուարես, որոշ ժամանակ առաջ վիրահատվել եմ, 7 ամիս առաջ էր, եւ դժվարանում եմ քայլել։ Ինչու եք դժվարանում։ Պարզապես չեմ կարողանում։ Իջեցրեք նրան, որ նորմալ կանգնի, օգնեք այդտեղ կանգնի։ Հենց նոր է հասել։ Լավ, եղբայր, ինչու ավելի շուտ չեկաք։ Մենակ քայլելով եմ հասել։ Իսկ ինչպե՞ս եք այստեղ հասել քայլելով։ Հենակների օգնությամբ։ Հենակներով։ Այո։ Այսպես մի անհանգստացեք։ Հանգիստ եղեք եւ զգուշ ձախ ոտքով առաջին քայլն արեք։ Ահա, շատ հանգիստ, հարկ եղած դեպքում ձեր կողքին ենք։ Չեք ընկնելու, մի մտածեք այդ մասին։ Հավատով կքայլեք, ինչպես Պետրոսը քայլեց ջրերի վրայով։ Ահա, զգուշ քայլեք, այո։ Ձախ ոտքով սկսեք եւ զգուշ աջ ոտքով քայլ արեք։ Դանդաղ, առանց լարվելու։ Նրանք ձեզ կօգնեն, եթե հարկ լինի։ Օ, վիրահատությունից 7 ամիս անց դուք քայլում եք։ Նա դժվարությամբ էր քայլում։ Տեսեք սա, նայեք նրան։ Մի պահ կանգնեք, շունչ քաշեք։ Ավելի լավ եք։ Բարի, դուք ավելի լավ եք։ Այո, լավ եմ։ Եղբայր, մի քանի քայլ արեցիք։ Այն մարդու համար, ով առաջ դժվարանում էր, հիանալի է, հանգստացեք։ Թույլ տվեք մի պահ խոսել ձեզ հետ։ Ճիշտ այդպես։ Այժմ նրանք ձեզ չեն պահում։ Եվ դուք չեք ընկնում։ Եվս մի քանի քայլ կանեք առանց ընկնելու։ Սկսեք զգուշությամբ, ձախ ոտքից, ահա այդպես։ Կարիք չկա նրան բռնելու։ Նա չի ընկնի, Տերը պահում է նրան։ Նայեք այս եղբորը, Հիսուսի անվան պատճառով է այսպես։ Չեք ընկնելու, եղբայր, սկսեք քայլել։ Այո, շարունակեք քայլել։ Նայեք, սիրելիներ, նայեք, նայեք նրան։ Ահա այդ եղբայրը։ Մի կանգնեք նրա առջև։ Սիրելիներ, մարաթոնյան վազք է։ Շարունակեք։ Օ, ալելույա։ Նայեք նրան, սիրելիներ, արդեն ավելի արագ է քայլում։ Նայեք, նայեք, սիրելիներ, նայեք այս հրաշքին, նա վազում է։ Եղբայր, այժմ կարող եք վազել, վազեք, եղբայր։ Նայեք նրան, օ Հիսուս։ Տեսնում ենք, մեր Տերն այժմ հրաշք է գործում։ Մեր Տերը զարմանալի է, եղբայր։ Ճիշտ այդպես, եղբայր։ Այժմ քայլեք աներեր ու հանգիստ։ Այլևս վազելու կարիք չկա։ Հրաշքով ապաքինվեցիք։ Կարողանում եք քայլել։ Տեսեք, այսօր ինչպես եկավ, սիրելիներ։ Մեր Տերը բժշկեց նրան։ Գոհանում ենք, Հիսուս։ Նայեք մյուս եղբորը, որը նույնպես քայլում է։ Շատերն են այստեղ Կատանդուվայից եւ մոտակա շրջանից, որ խնդիրներ ունեն։ Այսօր այստեղ են, այսօր հրաշալի բժշկության օր է։ Այսօր այն օրն է, որ Հիսուսն այստեղ է։ Սա այն օրն է, որ բժշկելու է ձեզ։ Այժմ բոլորդ ոտքի կանգնեք, եղբայր։ Այժմ գնացեք ձեր տեղը առանց վազելու։ Ավելի ուշ կվազեք։ Կարող եմ ձեզ գրկել։ Այո, գրկեք, բայց այն Հիսուսինն է։ Տերը օրհնի ձեզ, սիրելի եղբայր։ Զգույշ քայլեք, հանգստացեք, պետք է սովորեք հանգիստ քայլել։